1910-ին Բոլսոնայի դանկին մարզական շարժումը իր զարթոնքը գաբրեր։ Մարզիչ Շաբաշ Քրիսյան իր մարմնամարզ պատկերացերտով նպատակ ուներ համախմբելու բոլոր մարզական խումբերը, մեկ դրոշի տակ և առաջնորդել մեկ ղեկավարությամբ։ Սակայն 1914-ին սկսած էր առաջին համաշխարհային պատերազմը, որում հաջորդեց հայոց ցեղասպանությունը, և Շաբաշ Քրիսյան հայ ուրիշ մտավորականներու հետ սպանվեցավ առանց իր երազը իրականացնելու։ Եղերնից ավել ու դարաբանկեն գծնի մանուկը, զայն կմտրդեն չարթի արումով և գգոչեն հոմերըցնել։ Իսկ անոր պարտականություն ուտան ծարայել հայ ժողովրդի։ Հոմերըցնելը դիհիմնը 1918 նոյեմբեր 16-ին մարմնագրթական և փարոյական դաստիարակության Երևանի խնդիրներին առողջ ու ամուր նկարագրով ավագահայ մարդը պատրաստելու նպատակով։ 1919-ին մաս կգազմե Բոսնիա մեջ հիմնված հայրենիք օգնության մարմինին։ 18 ապրիլ 1920-ին Հոմերթմերը առաջին անգամ անգախ Հայաստանի մեջ կնշե հայ սկաուտի օրը։ 1918-ին մինչև 1921 Հոմերթմերը գործե Բոսո և Կավարելու մեջ։ 1922-ին կենտրոնական վարչությունը պաշտոնապես լուծված կհայտարարել Հոմերթմերը Թուրքիո մեջ։ 1920-ին Բասկոնյակը անկանոնապես կթարնա Հոմերթմերի գաղափարական խոսքը ու գործի հրաշալի տարածման։ Միջին արևելքեն Եվրոպա, հյուսիսեն կենտրոնական և հարավային Ամերիկա։ Մասնաճյուղերում հիմնադրման աշխարհագրական պարտքերը կներկայանա հետևյալ ձևով։ 1920 Փարիզ, Ֆրանսիա։ 1921 Բուլգարիա, Նյու Յորք, Ամերիկա։ 1922 Բուքրեշ, Ռումանիա։ 1924 Բեյրութ, Լիբանան, Ֆիքսինգու, Ունաստան։ 1925 Հալեբ, Սուրիա, Մեքսիկ, Բրյուսել, Վիանա, Բելգիկ։ 1926 Լարնակա, Կիպրոս, Բուենոս Այրես, Արժանտին, Ուրուգվայ։ 1931 Ամման, Խորտանան, Երուսաղեմ։ 1949 Բաղդադ, Իրաք։ 1958 Մոնտրեալ, Կանադա։ 1965 Սիդնի, Ավստրալիա։ 1974 Կահիրե, Եգիպտոս։ 1979 Լոնդոն, Անգլիա։ 1991 Ստոկհոլմ, Շվեդ։ 1996 Ալմելո, Հոլանդա։ 108 մասնաճյուղերով և 30,000-ի ավելի անդամներով Հոմերթմերը մեծ հաջողություններով ու մարտահրավերներով կթևակոխե 21-րդ տարին։ 2018 այս եզակի օրը Հոմերթմերը իբրև համակարգային մարզական և սկաուտական մեծ կազմակերպություն, որում մասնաճյուղերը ունի միջին արևելք, Եվրոպա, Աֆրիկա, Ավստրալիա, Հարավային և Հյուսիսային Ամերիկա, որոնք տարբերակ թարգավաճում և աշխույժ գործունեությամբ ուշադրության իրենց ընդառաջությունը ստիպում է ծառայելով մեծ հնարավորություն հայաբարձրանալու։
ուրած հայ ոթերում եւ մադաններուն համար փրկության օջախ ստեղծեցի։ Այս Եսայի միությունը հոմենեցմենը։ Ու ահա, ուխտեք այսօր շարնագելու հերոսներուն, զոհերուն պատագը պատվապեր անցյալին հաղթական աբական, նշանապանով վարենք չահերը, որպեսի լուսավորենք մեր սուտ ճամպան, կալենք ոչ մի անհարիր, այլ հավերժ դարիներ, ըլլա ավելի ընդանուր ու արդիական միություն, որպեսի ունենանք ազատ անգաղ միացյալ Հայաստան, եւ իմացներ թշնամին, հայը հայ պիտի մնա, իսկ Հայաստանը հայերուն, հոմենեցմենի հովանավորությամբ, պիտի ունենանք լուսավոր ու հպարտ աբակա, ունենալով դիպար հոմենեցմենականներ։